Այո, մենք նպատակ ունեինք, որպեսզի եւ գործող, եւ պաշտոնաթող հրամանատարները հասարակության կողմից ընկալելի, ընդունելի եւ հարգելի մարդիկ լինեն։ Իսկ դրա օրինակը ով պիտի ցույց տար, եթե ոչ ես, ով մանրամասն տեղյակ էր այդ մարդկանց կատարած քաջագործություններից։ Հիմա հասկանում եմ, լավ կլիներ, որ այդ մարդիկ զերծ լինեին այն բոլոր վարքագծային կանոններից, որոնք երբեմն ունենում էին ու դրսևորվում էին, որոնք հասարակության դժգոհությունն են առաջացնում, բա այդ մարդիկ, որ գնացել էին, իրենց կյանքը տալիս էին հայրենիքի համար, այդ մարդիկ արժանի չէին հարգանքի։ Շատ դժվար էր ամեն ինչը իդեալական անելը։